իրադարձությունների քրոնիկաների եթերում Թբիլիսիի մարկետներում բուսական յուղի 1 լիտրի արժեքը հասել է մինչև 8 լարի, մոտ 2.5 դոլար։ Սա գրեթե կրկնակի թանկացում է։ Ամենաեժան ձետն այսօր մայրաքաղաքի սննդի խանութերում 6 լարի էր։ Բուսական յուղի ներմուծմամբ զբաղվող ընկերություններն ասում են, գների կրկնակի աճը պայմանավորված է նրանով, որ արտադրողը սկսել է հումքի համար շատ վճարել։ Ռաստանյան շուկայում բուսական յուղը հիմնականում ներմուծված է։ Իր ազդեցությունն է թողել նաև լարի արժեզրկումը։ Ռաստանի ազգային աժույթը չի կայունանում, ԱՄՆ 1 դոլար կարելի է ձեռք բերել 3.45 տասնորդական լարիով։